գնում ենք, ուրեմն պահպանում ենք կարգը։ Շնորհ քնդաբեդի ինձ նկատողություն արեց բարձր խոսում դուք եք նույն քնդաբեդի խոսքը։ Դուք եք անցնում, հանգիստ մտնում եք, իրանք բոլորը սպասում։ Շատ լավ։ Հիմա ես հարցնեմ բարոն գեներալ, եթե Հայաստանի երրորդ նախագահ բարոն Սարգսյանի մոտ լինելու է օպերատոր եւ լուսանկարիչ, ես կուզենայի մի հատ օպերատոր եւ լուսանկարիչ ինձ հետ գալ։ Եթե միայն երկուսով պիտի լինենք, ընտրեմ ճշտեք։ Մենք միայն ես ձևաչափի իմաստը։ Պան Հովանիսյան, պան Հովանիսյան, ընդհանրապես խնդրում եմ, կոչարեք, որ բաց լինի հանդիպումը ու հնարավորին է շատ լրագրողներ։ Ես գոհ եմ բացի, հիմա կտեսնենք թե ինչ է։ Մեր բոլոր լրագրողների անունից խնդրում եմ փոխանցեք մեր պահանջը, կոչը, որ մենք էլ ներկա լինենք։ Հիմա որ կա բարոն գեներալը կհարցնեմ, ես գոհ եմ բացի, բայց տեսնենք թե բարոն Սարգսյանը ինչ է անում։ Եթե կանեմ չունես լավ գնա ժողովրդի մոտ։ Այո։ Պան Հովանիսյան, նախկա տեղեկ է, որ դուք մոտեցել եք Նախագահը երեք դուլապ գիտես, իր կոստակի հրավերով ասել է, որ երբ ուզենամ իմ հարմար բահին, ինքը կընդունի, ես ագարձում եմ, որ ինքը այսօր հրաբարակա, չեկավ, ես էլ երկնում եմ, ըստ իր հրավերի։ Իսկ նրա այդ չգալ ինչպես է գնահատում, վախեցավ, ինչ եղա։ Առաջում չեմ գնահատում։ Բարև գեներալ, ինչպես եք։ Ինչ կա, նախագահ երեք խոսնակի միջոցով հրավեր է հանդիպում։ Հիմա ես ուզում եմ իմանալ, ես կոմունակից եմ բաց հանդիպան լրագրողներով, եթե պարոն Սարգսյանը նախընտրում է երկուսով, ես պատրաստ եմ։ Իր հետ խոսեք, եթե կնախընտրեմ, կհանդիպեք։ Չէ, ուզում ասել, եթե այնտեղ լինելու է օպերատոր եւ լուսանկարիչ, պրոտոկոլի իրեն կարող են մոնտաժել այնպես, ինչպես ուզում են։ Մենք էլ ենք ուզում։ Ոչ, միայն երկուսով ենք լինելու։ Դա նրա նախապայմանն է, թե ես նախընտրում եմ բաց հանդիպում, ինքը նախընտրում է երկուսով։ Այդպես է, շատ լավ։ Եղավ Ժորժ ջան, սպասում ենք բոլորը։ Կանգնում եք, ժողովուրդ։ Բայի։ Ժողովուրդ, կանգնում եք, ստեղից, հերվից։ Ստեղից։ Առաջ չեք։ Ստե։ Բայ։ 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 Բայ։